Պատերազմի ժամանակ ներքաղաքական պայքարի խելահեղությունը, որը ոչ մի արդարացում չունի։ Հիմա ես Լևոն Տեր-Պետրոսյանին պատասխանեմ։ Ես ունեմ Սամվել Բաբայանից հրատարակված մեծությամբ գիրքը Սամվել Բաբայանի։ Եթե մեր ժողովուրդը գրախանութներում էլ գուցե և ճարի այդ գիրքը, կարծա Սամվել Բաբայանի գիրքը, Լևոն Տեր-Պետրոսյանին այսպես կպատասխանեմ. Լևոն Տեր-Պետրոսյան, դուք ամենաառաջի մեր նախագահն էիք, երբ հայտարարեցիք, որ ազգայինը կեղծ կատեգորիա է։ Հենց այդպեսի բան դուք հայտարարեցիք, արդեն իրավություն եք համարվելու ոչ առաջի նախագահ, ոչ էլ Հայաստանին, հայ ժողովրդին խորհուրդ տալ։ Ասեմ ինչու, հայ ժողովուրդը դարերով, հազարամյակներով գոյատևել է միայն ազգային արժեքների մեր հավատի, մեր ազգայինի։ Իրանք, ես հիշում եմ որպես մշակույթի գործիչ, Պարուշ Սևակի անլռելի զանգակատունը Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք արգելեցին երեխաներին և դպրոցներում անցնելու։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյան, դուք ազգայինը մերժում եք, համարում եք ազգայինը կեղծ կատեգորիա, դուք ինչ իրավունք ունեք ասելու մեզ նման մշակույթի գործիչներին, մեր ժողովուրդին, մեր ազատամարտիկներին, ովքեր դեմ են, ինչ իշխանություն, մենք իշխանության դեմ ենք նրա համար, որ ձեր ապազգային կատեգորիաներում են շարժվում, սորոսական այդ ամբողջ մարդկանց բերել, լցրել են պետականության, իշխանության մեջ, ինչա Մալյանը խերջը մեն-մենակ պայքարում է, ոչ մեկը կողքը չի կանգնում, չի ասում, իսկապես հակաազգային կատեգորիաներով ծրագիր եք տանում, ժողովրդին ազգայինից իրավունք չունեք մերժելու, այդ ինչ կոնվենցիաներ եք ընդունում, փոխանակ կանգնեք ասեք, որ այդ կոնվենցիան հակաազգայինը, հակաժողովրդական, դուք ժողովրդի կարծիք երբևից է հարցրել եք, կանգնում եք անդատասում եք, ժողովուրդը մեզ ընտրեց, ժողովուրդը մեզ ընտրեց, ո՞ր ժողովուրդն է ձեզ ընտրել, մի քանի տոկոս ժողովուրդը ընտրել, մեռակ ասելով 70%, 70%, այդ 70%-ը ժողովրդի կեսի կեսն է եղել, մնացած ժողովուրդը ժողովուրդ չի, ես ժողովուրդ չեմ, ես այս կամ թարգմանություններով Մոսկվաներում, Չեխիաներում, տարբեր երկրներում, թատրոններում Մանարյանին, որ այդքան իրանք բոլորը սիրում էին, Մանարյանի պիեսը թարգմանել եմ, 8 թատրոններում գնացել է, ես թարգմանիչ եմ, այսքան մշակույթի գործիչ, ամուսինս այսքան տեղեր բեմադրվել, գրվել, Թսուկի երկի, հայտնի երկը, որ դպրոցը մտնում ենք երեխաները տետրակներով վազում են դեպի Իրան, մենք իրավունք չունենք ձեզ քննադատելու, իրավունք ունենք, որովհետև դուք Սամվել Բաբայանի գիրքը կարդացել եմ, թե դուք ինչքան եք խանգարել։ Իմ խոսքով, այո, Տեր-Պետրոսյանը, քանի որ ասում է, որ ազգային կատեգորիան կեղծ է, իրավունք չունեինք ժողովրդին դաստալու, բոլորովին։